Բարև ձեզ, այսօր մենք խոսենք թվերի մասին։ Ուրեմն սա ինչ է, սա թիվ է, որ նշանակում է 5924, չէ՞, բայց տրամաբանությունը այս թվի ինչպես է։ Դե մենք հասկանում ենք, որ այս թիվը բաղկացած է կոնկրետ 4 դետալից, հա, 5, 9, 2 և 4, և այս տիպի թվերին մենք կոչում ենք տասնորդական թվեր։ Այս այս անգլերեն դա կլինի decimal, deca լատիներեն նշանակում է 10, decimal, որը օգտագործվում է base 10, ինչ նկատում ենք base 10, դա նշանակում է, որ եթե մենք ուրեմն թվայնացնենք իրանց տեղերը, ինդեքսները, եթե ենթադրենք, որ 4-ը ոնց որ առաջինն են, ոնց որ 0, 1, 2, 3, հա, եթե այդպես պատկերացնենք, նաև եթե պատկերացնենք, որ ամեն այդ տեղում մենք կարող ենք օգտագործենք որևէ մի թիվ, որը 0-ից միջև 9 է, այսինքն ստեղ մենք ունենք 10 տարբերակ, չէ, այս 10-ից 1-ը մենք կարող ենք դնենք ստեղ, այս 10-ից 1-ը կարող ենք դնենք ստեղ, եւ այլն, եւ այլն։ Օքեյ, այդ հասկացանք, այսինքն հասկացանք, ինչ նշաններ մենք ունենք, որով մենք կարող ենք նկարագրենք այս թիվը, մենք ունենք 0-ից 9-ը։ Իսկ ինչ է նշանակում այս 4-ը, դե մենք կարող ենք իրան բացատրենք այսպես, որ ուրեմն 4-ը, դե քանի որ գտնվում է 0 ինդեքսում, այսինքն առաջին ինդեքսում, դա նշանակում է, մենք կարող ենք բացատրենք 4-ը 10-ը 0 աստիճանի, իսկ 10-ը 0 աստիճանի եղավ 1, չէ՞, 4 անգամ 1 եղավ 4, այսինքն արժեքը այս նշանի նշանակում է 4, այդքանը պարզ է։ Իսկ հաջորդ նշանի, օրինակ 2-ը, դա կարող ենք հաշվարկենք այսպես, ուրեմն 2 անգամ 10, իրա ինդեքսը 1 է, հետևաբար 10-ը 1 աստիճանի, 10-ը 1 աստիճանի եղավ 10, հետևաբար 2 անգամ 10 եղավ 20, այսինքն այս 2-ի արժեքը իրականում ոչ թե ուղղակի 2 է, այլ 20, այդպես կարող ենք շարնակենք, և ստանանք 9-ի արժեքը, բազմապատկելով 9-ը 10-ը 2 աստիճանի, այսինքն իրա ինդեքսի աստիճանի, ստանալով 9 անգամ 10 անգամ 10, այսինքն 900։ Նույն տրամաբանությամբ 5-ի համար անում ենք 5 անգամ 10-ը 3 աստիճանի, և ստանում ենք 5 անգամ 10 անգամ 10 անգամ 10, և ստանում ենք 5000։ Հետո ընդհանրապես գումարելով այս բոլոր արժեքները իրար, մենք ստանում ենք մեր ընդհանուր արժեքը, որը 5924 է։ Սա ոչ մի նորություն չկա ստեղ, չէ՞, մենք այս ամեն ինչը գիտենք, փոքր ժամանակվայից սովորել ենք այս թվերը, խնդիր չկա, բայց այս տրամաբանությունը, եթե մենք հասկանում ենք, մենք կարող ենք շարունակենք, նայեք ստեղ։ Ուրեմն, սա ինչ է, դե սա էլ է թիվ իրականում, բայց այս թիվը այսպես ասած binary թիվ է, այսինքն երկուական թիվ է, այսինքն նա ունի base 2, այն մեկը ուներ decimal-ը ուներ base 10, այս մեկը ունի base 2, այսինքն նույնպես եթե մենք հասկանանք, որ կան տեղեր, որտեղ որ մենք կարող ենք նշենք ինչ-որ մի արժեք, և մենք կարող ենք ինդեքսավորենք նրան 0-ից միջև 3, այս օրինակում, մենք նաև հասկանում ենք, որ այս պարագայում մենք ունենք ընդամենը 2 սիմբոլ, որ մենք կարող ենք օգտագործենք ամեն հատվածում, միայն 0 կամ 1, այլ ոչ թե 0-ից միջև 9, այլ ընդհանրապես 0 կամ 1։ Օքեյ, ես հասկացանք, բայց ինչպես հաշվարկենք իր արժեքը, օրինակ այս 1-ը ստեղ, ի՞նչ է նշանակում։ Նայեք ստեղ, նույն ժամաբանության մենք աշխատում ենք, վերցնում ենք այս նույն 1-ը, բազմապատկում ենք, այս անգամ ոչ թե 10-ը 0 աստիճանի, այլ 2-ը 0 աստիճանի, որտեղ հիմա base 2-ով ենք մենք աշխատում, ոչ թե 10-ով։ 1 անգամ 2 0 աստիճանի, դա նույնն է, ինչպես որ 1 անգամ 1, հետևաբար այս արժեքը, այս նշանի եղավ 1։ Շարունակեցինք, այս արժեքը ինչ է, դե այդ նշանակումը 1 անգամ 2-ը 1 աստիճանի, ինչի 1 աստիճանի, որտեղ իր ինդեքսը 1 է, ստանում ենք 1 անգամ 2, այսինքն 2, լավ, այսինքն սա նշանակում է 2, սա նշանակում է 1։ Անցանք առաջ, սա ինչ է նշանակում, սա նշանակում է էլի նույնպես այս արժեքը վերցնում ենք, բազմապատկում ենք 2-ը այս անգամ 2 աստիճանին, քանի որ իր ինդեքսը 2 է, և ստանում ենք 0 անգամ 2 անգամ 2, և արդյունքը լինում է 0։
Եթե նույնպես շարնակենք, մենք անենք S արժեքը 1-ը անգամ 2-ը 3 աստիճանի, որտեղ իր ինդեքսը 3 է, որը նույնն է ինչպես որ 1 անգամ 2 անգամ 2 անգամ 2, որը կլինի 8, եւ եթե այդ ամենը գումարենք իրար, մենք կստանանք 11։ Այսինքն S 1011 իրականում նշանակում է 11։ Եվ ինչպես տեսնում եք, ճամբանությունը լրիվ նույնն է, ընդհանրը մենք կարծե օգտագործենք base 10, այսինքն ունենանք 10 տարբեր նշաններ, դրա տեղը մենք ունենք ընդհանրը 2 նշան, 0 եւ 1, եւ կարծե մենք անենք 10-ը 0-ի կամ 10-ը 1-ի կամ 10-ը 2-ի կամ 10-ը 3-ի, մենք անում ենք 2-ը 0-ի, 2-ը 1-ի, 2-ը 2-ի, 2-ը 3-ի, եւ բայց մնացած ամբողջ ճամբանությունը մնում է նույնը։ Հիմա քանի տարբեր թիվ մենք կարող ենք արտահայտենք, եթե մենք ունենք 1 2 3 4 հատ տեղ։ Եթե մենք օգտագործում ենք base 10, դա նշանակում է 10-ը 4 աստիճանի։ Բայց ստեղ մենք օգտագործում ենք binary, չէ՞, binary, որտեղ որ մենք ունենք երկու վարիանտ ամեն տեղի համար։ Հետևաբար մենք ունենք 2 4-րդ աստիճանի տարբեր վարիանտներ, տարբեր թվեր, որ մենք կարող ենք արտահայտենք, այսինքն 16 տարբեր թիվ կարելի է արտահայտել binary օգտագործելով, եթե մենք ունենք 4 տեղ, 4 հատված։ Ամենափոքր թիվը, որ մենք ստեղ կարող ենք արտահայտենք, դա 0-ն է, գրելով 0000։ Ամենամեծ թիվը, որ կարող ենք արտահայտենք, 15-ն է, եթե գրենք 1 1 1 եւ 1։ Ամեն այդ թիվը, ամեն այդ տեղը, որտեղ որ մենք գրում ենք 0 կամ 1, ամեն այդ թիվը նշանակում է binary digit, այսինքն թիվ, որը կարող է լինի կամ 1 կամ 0։ Իրեն հաճախ մենք անվանում ենք bit, okay, ամեն այդ թիվը 1 bit է, 8 հատ bit մի byte է, okay, այս փաստը ուղղակի պետք է անգիրանել, որ 8 հատ bit է լինում է 1 byte։ Իսկ սա ինչ է, ես ինչ խուճուջ վիճակա A6C4-ը։ Բարձրում է սայլատիվ։ Ինչ տիպի թիվ է սա? 16-ական թիվ է, այսինքն hexadecimal, որը օգտագործում է ոչ թե base 2 կամ base 10, այլ base 16։ Ո՞նց է սա աշխատում։ Ուրեմն նույնպես մենք ուրեմն թվարկում ենք ինդեքսները, հա, 0 1 2 3 Եվ այլն, հա, եթե 4-ից շատ լիներ, տենց կշարունակենք։ Իսկ ինչ արժեքներ կարող ենք մենք ունենալ, ինչ սիմբոլներ, հա, ինչ նշաններ ամեն տեղում։ Հետևյալ նշանները 0 1 2 3 4 5 6 7 8 9 A B C D E F։ Հա՞։ Հա, ուրեմն կոնստանտ մենք գրենք 10 11 12 13 14 15, որը ասենք 10-ի համար պետք է երկու բան գրենք, չէ՞, 1 եւ 0։ Դրա տեղը մենք ընդհանրապես գրում ենք 1 հատ տառ, այսինքն եթե մենք ուզում ենք 10 արտահայտենք, մենք գրում ենք A, եթե 11 ենք ուզում արտահայտենք, գրում ենք B, 12-ի ժամանակ C, 13-ին D, 14-ի, 15 F։ Okay, մնացած լոգիկան լրիվ նույնն է, այսինքն սա ինչ է նշանակում, դե եկեք հաշվարկենք։ Ուրեմն սա կլինի 4 անգամ 16, որտեղ 16 է մեր բեյսը, 0 աստիճանի։ Իսկ ինչ է 16-ը 0 աստիճանի։ 1, չէ՞։ Հետևաբար եղավ 4 անգամ 1, եղավ 4, այսինքն այս առաջին արժեքը 4 է։ Այդքանը շատ հեշտ է։ Եկեք նայենք C-ն ինչ է։ Ուրեմն մենք հասկանում ենք, դե պետք է անենք C անգամ 16-ը 1 աստիճանի։ 16-ը 1 աստիճանի 16 է։ Իսկ C-ն ինչ է։ Դե այստեղ որ նայում ենք, C-ն նշանակում է 12, չէ՞։ Նշանակում է 12, այսինքն այս C-ն 12 անգամ 16, այսինքն 16-ը 1 աստիճանի։ Հետևաբար մենք ստանում ենք 192։ Շարունակենք։ 6-ը ինչ է։ Նու 6 անգամ 16 2 աստիճանի, որտեղ 6-ի ինդեքսը 2-ս է, հետևաբար 16-ը 2 աստիճանի։ Այսինքն ստացվում է 6 անգամ 16 16 անգամ 16, որը կլինի 1536։ Անցանք առաջ, իսկ այս A-ը ինչ է։ Դե կլինի A անգամ 16-ը 3 աստիճանի, չէ՞, քանի որ երրորդ ինդեքսում է 3-րդ աստիճանի։ Իսկ A-ը ինչ է։ Դե եթե նայենք ստեղ, A-ն նշանակում է 10, չէ՞, նենց որ կլինի 10 անգամ
16 անգամ 16, որի արդյունքը կլինի 40,960. Այսինքն, եթե հիմա այս բոլոր թվերը կպցնենք իրար, գումարենք, մենք կստանանք 42,692, որը decimal արժեքն է, S A 6 C 4 արժեքի թվի, okay? Եվ ինչպես տեսնում եք, երբ որ մենք օգտագործում ենք 16-ական թիվ, մենք կարող ենք շատ ավելի փոքր թիվ թվով արտահայտել շատ ավելի մեծ թիվ, այսինքն ստեղ ընդամենը 4 տեղ օգտագործելով մենք արտահայտեցինք մի բան, որը եթե օգտագործեինք decimal, մեզ պետք կլիներ 1 2 3 4 5 տեղ, okay? Դա ծրավ ավելի կոմպրեսացնում ենք մեր վիճակը։ Եթե մենք օգտագործում ենք hexadecimal, ունենք 4 հատ տեղ, որտեղ որ մենք նշում ենք մեր նշանները, այդ ժամանակ մենք կարող ենք արտահայտենք 16 4 ուժի տարբեր թվեր։ Այսինքն մոտավորապես ինչ եղավ 65536 տարբեր թիվ կարելի է արտահայտել, եթե մենք օրինակ ունենք 4 հատ տեղ եւ օգտագործում ենք hexadecimal, okay, 16-ը 4-րդ աստիճան։ Եթե ունենայինք, չգիտեմ, 26 տեղ, կլիներ 16-ը 26 աստիճան։ Հիմա next տեղ։ Ուրեմն ամեն տեղում մենք կարող ենք արտահայտենք 16 տարբեր բան, չէ՞, տարբեր նշան։ Դա նշանակում է, որ մենք այդ նույնը արտահայտենք binary-ով։ Քանի հատ bit ա պետք, քանի հատ binary թիվ ա պետք, որպեսզի մենք արտահայտենք 16 տարբեր բան։ 2-ը 4 աստիճանի, չէ՞։ Այսինքն 4 հատ տեղ կա, որ մեզ պետք է, 4 հատ bit ա մեզ պետք, որպեսզի մենք արտահայտենք 16 տարբեր բան։ Այսինքն ամեն այս բանի համար մեզ պետք է 4 հատ bit։ Այսինքն ստացվում է, որ որպեսզի մենք ներկայացնենք 4-ը, մենք անենք 0, 1, որը 4-4-4-ի տեղն է, չէ՞, 0-0, այսինքն մի հատ 4, okay, ես եղավ այս binary-ին։ C-ն ոնց ենք արտահայտում, դե սա 8-ի տեղն է, սա 4-ի տեղն է, 8 գումարած 4 եղավ 12, չէ՞, հետ եղավ C արժեքն է 12, ստեղ եղավ 0, մի հատ 4 և մի հատ 2, չէ՞, հետ եղավ 6, ստեղ եղավ 1 հատ 8 և 1 հատ 2, այսինքն սա էլ եղավ 10, այսինքն A-ի արժեքը, հա, 10։ Եվ այդպես, եթե մենք հատ-հատ ամեն մեկը վերածենք, ուրեմն բիտերի, օգտագործելով 4 հատ արժեք ամեն մեկի համար, 4 հատ բիտանոց արժեք, հետո այդ արժեքները իրար հետևից շարենք, ըստ այս հարթականության մենք կստանանք սա։ Սա binary թիվն է, որ նշանակում է նույն արժեքը, ինչպես որ A6C4, ինչպես որ այս hexadecimal արժեքը։ Հիմա ասեմ, որ hexadecimal արժեքները հիմնականում արտահայտում են 0x դիմացը դնելով։ Այսինքն, եթե դուք ինչ որ տեքստ եք կարդում կամ կոդ եք կարդում, կարևոր բան, ու մեջը տեսնում եք 0x ու հետո ինչ որ մի բան, այդ 0x-ը նրա համար է դրած, որ դուք ենթադրեք, որ դրանից հետո գալիս է hexadecimal թիվ, այնց որ 0x-ը բանի տեղ չենք տնում, կենտրոնանում ենք այն մնացածի վրա, որը մեզ տալիս է hexadecimal արժեք։ Ինչպես տեսնում եք, կան բազմաթիվ տարբերակներ, թե ինչպես կարելի է արտահայտել թվեր։ Կարելի է օգտագործել base 10, այսինքն decimal, base 16, hexadecimal, միգուցե base 2, binary, եւ իհարկե տարբեր ուրիշ base-եր կարելի է օգտագործել, բայց ինչի կենտրոնացա կոնկրետ binary եւ hexadecimal-ի վրա այս վիդեոյում, որովհետեւ հիմնականում այդ երկուսը հաճախ են հանդիպվում մեր ոլորտում, հա, համակարգչային ծրագրավորման ոլորտում։ Հենց որ կարևոր է այս ամենը հասկանալ։ Հույսով եմ այս ամենը պարզ էր, մենք շուտով կհանդիպենք։